Դուք կարծում եք, որ պետք է հանձնախումբ ձևավորվի, ինչպես Փաշինյանն է ասել, 10 հոգուն ինքն է ընտրելու եւ մնացածը արդեն պետք է ինքնակազմավորվեն, այդ հանձնախմբով գնան վեհարան եւ պահանջեն վեհափառը հեռանա։ Իհարկե վարչապետի գրառումը, ես ծանոթ չեմ այդ պրոցեսին, այդ որոշումները ոնց են կայացվել կամ ինչպես են որոշումները կայացվել ու չեմ ուզում խորանալ այդ մանրուքների մեջ, որովհետև մի տեսակ իմ բանը չի, ես ուրիշ բաներ։ Հնարավոր է մասնակցեք, որովհետև ըստ էության նաև թիմի աջակցության կարիք ունի Փաշինյանը։ Կրիտերիա կա, թե ով կարող է դրան մասնակցել, որին ես չեմ համապատասխանում։ Դե կրիտերիաներից մեկը նա էր, որ ամեն օր պետք է աղոթք անի գոնե, հիմա ես ամեն օր աղոթք չեմ անում։ Եղել է ժամանակ, տասնամյակներ, որոնք որ ես ամեն օր աղոթել եմ։ Վերջին տասնամյակում չեմ անում։ Երևի իմ մեջ էլ այդ, իմ կարծիքով, այդտեղ ես ինքս էլ, որ ոնց որ հայկական հասարակության մի մեծ մասը, նաև մեր որոշ հոգևորականների շատ վատ դրսևորումների պատճառով ես ինքս էլ եմ ակամա հեռացել եմ այն շատ կապված վիճակից մեր հայաստանյաց առաքելական եկեղեցու, որը ունեցել եմ անցյալում շատ երիտասարդ տարիքում։